փոխվեց պաշտպանից, միայնակ շարժվեց, փակեց գնդակը, հարված և գոլ! Փայլուն գոլ է խփում Մորիկոնեն, գերազանց գործեց կոտդիվուարցին, ինչպիսի դաթար վերցրեց, ծաղրեց Արարատի պաշտպաններին, ցույց տվեց, որ փոխանցում է կատարելու, ի դեպ երկու տարբերակ կար, կամ աչք կամ ձախ, երկու դեպքում էլ ֆուտբոլիստները շիրակի ազատ էին, բայց ինչպիսի ճշգրտությամբ Մորիկոնեն գնդակն ուղարկեց դարպասի հեռավոր վերևի անկյունը, գերազանց գոլի հեղինակ է դառնում Մորիկոնեն, 10-րդ գնդակն է խփում առաջնությունում Շիրակի ռմբարկուն, վայելում ենք այս պահը, հրաշալի փակեց այստեղ Փորձառու Եվգենի Մակեևը, ոչինչ չկարողացավ անել, ստիպեց Մակեևին կոնեն շրջվել, իր առանց պտտվել, իր առանցքի շուրջ և կորցնել դիրքը, իսկ մնացածը արդեն տեխնիկայի